Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Խորհրդարանում այսօր թեժեր նիստը մեկնարկից կարճ ժամանակ անց ընդմիջվեց դահլիճում ծեծ կրտուքի պատճառով։ Չնայած դահլիճում էին նաև վարչապետն ու կառավարության ներկայացուցիչները, սակայն ազգային ժողովում իրարանցում ապա նաև ծեծ կրտուք սկսվեց Իմքայելը խմբակցության պատգամավոր Սասուն Միքայելյանի և ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի միջև։ Սրիկա, իսկ ես չեմ ասում իմ վրա են վերցնում, ես այդ չեք լսում ինչ է վերցնում, ասեմ այդ բաները, որ ասում եք, դա լարվածություն առաջացնում, որտեղ մեկը կարա մտածի իրան եք անդրադառնում, մյուսը կարա մտածի այն մյուսին եք անդրադառնում, մի արեք տենց բաներ, դա անում եք այդ ձևի բաներ, հետո դա ինձ հետո տենց արին։ Հարգելի գործընկերներ, դահլիճում խնդրում նոր լռություն։ Պարոն Միքայելյան, հոպար չեմ ձեզ համար, մարդուն ասա իր հոպար, ես ձեր համար հոպար չեմ։ Պարոն Մարուկյան, պարոն Միքայելյան, ի՞նչ է գցել։ Ի՞նչ է գցել։ Ի՞նչ։ Ես կարելի էլի։ Վերադարձեք, վերադարձեք յուրաքանչյուր իր աշխատասեղանի մոտ, վրդոված պատգամավորների կոչեմ անում դահլիճից դուրս գալ և նորից հետո հարանգստանալուց հետո վերադառնալ։ Համեցեք, հա, կֆիքսենք, դուք խոսեք։ Ինձ ինչքան է խփեք, ես խոսալու եմ։ Մեկ եկավ, ենով եկավ թաքուն մեջքից խփեց, թաքուն մեջքից խփեց, այն վիզը կտրողը չի ծնվե, հերիք աստե շմայսություն անես է, հանգիսք ես պայի բավշե, հանգիսք ես պայի, հերիքը չի լնելու ես մշակույթը ստե, հեղափոխություն է եղեն այն այդ մշակույթի համար, հերիք ու բոլ եղավ, ձև չկա, գալիս մեջքից խփմեք, արա ինձ խփել է, ինձ խփել է, նստեք, թողին ելի թու ունենամ ընգեր։ Նիստ ընթացվում է, հայտարում եմ ընդմիջում։ Կրքերը հանգստացնելու համար մոտ 3 ժամ ընդմիջում էր հայտարարված այդ ընթացքում Իմքայելը խմբակցությունը ազգային ժողովի խոսնակ Արարատ Միրզոյանի աշխատասենյակում խորհրդակցություն էր անցկացնում։ ԱԺ փոխնախագահ Ալեն Սիմոնյանը խորհրդակցությունից հետո հայտարարեց, իրենց պատգամավորներից որևէ մեկը չի պատրաստվում մանդատը վայր դնել միջադեպի պատճառով։ Վերսկսված նիստը բոյկոտեցին Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորները, իսկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, դատապարտելով բռնությունը, միջադեպը սադրանք որակեց։ Այն միջադեպը, որ տեղի ունեցավ, դանից անցել է մոտավորապես 3 ժամ և ավել։ Մենք չտեսանք որևէ արձագանք, որը որ հարիր է ժողովրդավարական քաղաքական համակարգին։ Ես կարծում եմ, որ ոտնահարվել են ժողովրդավարության հիմքերը, հեղափոխության հրճակված արժեքները, և ես կարծում եմ, որ Հայաստանի պատմության մեջ աննախադեպ բան է տեղի ունեցել։ Եթե կասեք 96 թվին են պատգամավորին խփե, չգիտեմ 2002-ին, ինչքան իշում եմ, խմբակցության ղեկավարի դեռ չեն հետևից կողքից բան խփե։ Բայց ասելիքս հետևյալն է, ինչ որ եղել, դա քաղաքական է, և պետք է ունենա քաղաքական գնահատական։ Քաղաքական ամեն մի բան ունի իր տրամաբանությունը, և պիտի ունենա քաղաքական գնահատական, և մենք ակնկալում ենք թե իշխող խմբակցությունից, թե Հայաստանի քաղաքական ուժերից, հասարակական սեկտորից, այն քաղաքական գնահատականները, որոնք հարիր են ժողովրդավարական համակարգին։ Հաջորդը, ուղղակի քաղաքական գնահատականը որևէ բան չի կարող փոխել,
Միջադեպը պիտի ունենա հետևանքներ, քաղաքական հետևանքներ. Եվ այն ինչ որ տեղի է ունեցել, մեծ հաշվով, մեր պրոբլեմն էլ է, բայց ավելի շատ հեղափոխության առաջնորդի պրոբլեմն է. Եվ մենք հիմա կլքենք նիստերի դալիճը, եւ ապագայում մենք կախված քաղաքական գնահատականներից եւ հետևանքներից կանենք եզրահանգումներ, կորոշեակիացնենք մեր անելիքները եւ կհասկանանք ապագայում ինչպես ենք աշխատելու այս խորհրդանում։ Շնորհակալ եմ, որ լսեցիք։ Միջադեպը, որը դատապարտելի է, տեղի է ունեցել այնտեղ։ Հարց, իսկ ինչ գործ ունեց ելույթ ունեցողը, այնտեղ կանգնած։ Եվ երբ որ ամբիոնից իջնում էր և մեծ արագությամբ ընթանում էր դեպի պատգամավոր Սասուն Միքայելյան, ինչի համար էր գնում, ինչի համար էր գնում, քաղաքական երկխոսություն ծավալելու, կամ որտեղից վստահությունը, եթե նույնիսկ Սասուն Միքայելյանը տեղից վեր էր կացել, որտեղից, եթե նույնիսկ շարժվել էր, որտեղից վստահությունը, որ նա ուղղակի վրդովմունքը իր ձևով արտահայտելով դուրս չէր գալու այս դահլիճից, տեղի ունեցածը այլ կերպ, քան սադրանք, կստմնելի սադրանք, ես չեմ կարող կներեք անվանել մանավանդ այդ տեսագրությունը մի քանի անգամ դիտելուց հետո։ Եվ ես ուզում եմ ուղիղ ասել, բայց դատապարտում եմ նաև այն, որ մենք տրվում ենք սադրանքների, իմ եղբորը, իմ ընկերոջը, ես դատապարտում եմ, որովհետև մենք իրավունք չունենք տրվել սադրանքների, որովհետև այո, մեզ անընդհատ ամեն օր ուզում են շեղել մեր արժեքներից։ Այս ամբիոնից էր այդ նույն մարդը ասում, մեզ պադյեզներում ծեծելու եք, նրանք մեզ ուզում են դարձնել իրենց պադյեզներում ծեծողներ, նրանք մեզ ուզում են հավասարեցնել քիլերների, նրանք մեզ ուզում են շեղել մեր արժեքներից, նրանք մեզ ուզում են հանել հավասարակշռությունից։ Եվ այո, այսօր Հայաստանում հաստատված է բացառիկ իրավիճակ, երբ որ իշխանությունը ամեն օր դառնում է բռնության զոհ, ամեն օր դառնում է բռնության զոհ սերժական, քոչարանական, հանցավոր բանդայի և նրանց խորհրդանական սպասարկումների կողմից։ Սա է ճշմարտությունը։ Այսօր տեղի ունեցածը համարում է մեր և իմ անձամբ ամենամեծ պարտությունը, որ մենք ունեցել ենք հեղափոխությունից հետո։ Բայց սա որևէ մեկին թող հուսավար չանի, որովհետև կներեք, ես եմ ասում, բայց մենք հասկանանք, ես պարտվել եմ քանիցս ուտեսել քմծիծաղը ստի, այսօր էլ ենք մենք տեսնում քմծիծաղը ստի, բայց իմ կամքը ամուր է քարիցել, իմ ոգին հանձնվել չգիտի։ Այո, այս ամեն ինչը կապ ունի ապորինի գույքի բռնագանձման մասին օրենքի հետ, այս ամեն ինչը կապ ունի բազմաթիվ ես բազմապիսի քրեական գործերի հետ, որովհետև երբ որ այդ գողացված միջոցները վերադարձնեն, բա որտեղից են իրենց թուլափայը ստանալու թուլափայ ստացողները։ Այսօր երկար ընդմիջումից հետո վերսկսվել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով դատավարությունը, դատարանի դահլիճը ներկայացել նախկին վարչապետեր Վազգեն Մանուկյանը, Խոսրով Հարությունյանը, Կարեն Կարապետյանը, Արցախի նախկին վարչապետ Անուշ Ավանդանյանը, որ միջնորդել էին Ռոբերտ Քոչարյանի կալանքը անձնական երաշխավորությամբ փոխարինել։
Հարգելի պարոնայք, խնդրեմ ներկայացեք։ Նշեք ձեր ներկայիս աշխատանքի վայրը։ Մշտապես գնահատում եք Ռուսաստանում, թե Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի Հանրապետություն, լավ։ Լրացում պահպանեք։ Մշտապես բնակվում եք։ Խոսրով Հարությունյան, մշտապես բնակվում եմ Երևանում, ներկայումս դասավանդում եմ Կառավարման ակադեմիայում։ Մշտապես բնակվում եք Երևանում։ Վազգեն Մանուկյան, մշտապես ապրում եմ Երևանում, թոշակառու եմ, ԱԺՄ կուսակցության նախագահ։ Մշտապես բնակվում եք Երևանում։ Այո։ Հարգելի երաշխավորներ, դատարանը համաձայն Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 147-րդ հոդվածին պարզաբանում եմ, որ սուր քրեական գործի շրջանակներում Ռոբերտ Քոչարյանի մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1-րդ հոդվածի առաջին մասով, որով նախատեսվում է քրեական պատասխանատվություն սահմանադրական կարգը տապալելու համար, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով, որով նախատեսվում է քրեական պատասխանատվությունը պաշտոնատար անձի կողմից առանձնապես խոշոր չափերով պաշտոն ստանալու համար։ Հարգելի պարոնայք, ձեր ներկայությանը անհրաժեշտություն այլևս չկա։ Տիկին Սաֆարյան, պահպանեք լռությունը։ Այժմ դատարանը անցնում է դատավարության մասնակիցներին։ Երկար ժամանակ է արդեն ձեր հայրը կալանքի տակ է գտնվում։ Ինչու այս պահին հենց այդ 4 վարչապետների ներկայանալու անհրաժեշտությունը ի հայտ եկավ։ Չեմ կարող ասել։ Իսկ ո՞ւմ ուղղակի մարդիկ գնալով, գիտեք, այս ընթացքում արդեն հասկանում են ինչքան աբսուրդ է այս ամեն ինչը, ինչքան անհեթեթ է ընդհանրապես մեղադրանքը, բայց դրանից ավելի շատ անհեթեթ է խափանման միջոց կալանք ընտրված։ Ու որ նայում ենք նույն այսօր ինչ օր է, Շուշի ազատագրման օրը, մարդիկ 28 տարի առաջ ինչով են զբաղված, ինչեր են արել, ինչ կենսագրություն ունեն։ Ու ականատես ենք նում մի բանի, որ դատարանում ինչ որ կարան 2 հատ երիտասարդ դատախազ կանգնեն, ասեն այս մարդը կարող է փախնի։ Հասկանում եք, դա ինչ անհեթեթ է, դա պարզապես չլսված մի հատ անմարդկային սեփական պատմությունը չհարգող, չիմացող մարդկանց ինչ որ քայլա, ի դեմս մեր երկրի ղեկավարության։ Պարոն Քոչարյան, դուք ասում եք աղա չփախնի, բայց նաև դուժող կողմի ներկայացուցիչների կողմից մտահոգություն է հնչում, որ Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ կարող է պարզապես ազդել դատական գործընթացի վրա։ Ու ի՞նչ, ինչ որ ապացույց կա դրան։ Քանի անգամ բազմից խոսացել ենք, որ հայրս լինելով նույն այս ամբողջ պրոցեսի ընթացքում գրեթե 5 ամիս ազատության մեջ ոչի բան չի արել, չի փորձել, նպատակ չի ունեցել, մի բան էլ երկրից դուրս է եղել ու հետավերադարձել։ Միջալոց հիմա շատ են խոսում, այն մարդիկ, ովքեր հետ չեն վերադառնում, ասում են, այն ինչի՞ չեն հետ վերադառնում, եթե ճիշտ լինեին, նա հետ կգային։ Դե այդ մարդիկ էլ ես ենթադրում եմ, որ տեսնելով նույն հորս այդ ինչա կատարվում, լսելով վարչապետի, ԱԱՊ-ի, ՀԿՑ-ի խոսակցությունները, որտեղ դատավորին ուղիղ հրահանգներ ագնում, թե ինչ անեն, հորս ազատ արձակած դատավորի վրա այդ քրեական գործերը, ամբողջ դատարանները շրջափակելը, հասկանում եք, ես ամեն ինչ տեսնելով կամ նույն Արմեն Դանիելյանի այդ պահվածքը դատարանում, նույն Աննա Դանիբեկյանի այս անհեթեթ որոշումները, ես ամեն ինչ տեսնելով, չգիտեմ, մարդ կուզենա վերադառնա երկիր, էլի այս տարքի արդարադատության հետ բախվի։ Ամեն դեպքում ինչպիսի սպասելիքներ ունեք այսօրվա դատականի։ Դե նայեք, ես ամեն ինչի ես թվեցի ինչեր ա եղել, այդ ամեն ինչից հետո ինչպիսի սպասելիքներ պետք ա ունենալ, ես չգիտեմ։ Շատ դժվար ա պատկերացնել իհարկե այդ թղթի կտորի վրա ինչ պետք ա գրի դատավորը, որովհետև կարծես էլ բան չի մնացել, որից իրանք կարչեն, կախվեն, բայց տեսնենք ինչ որ կգրեն, մի բան կանեն, իհարկե։
Մեկ օրվա ընթացքում կորոնավիրուսի ևս 145 հաստատված դեպք ունենք։ Այս պահին Հայաստանում 1700-ից ավելի մարդ է բուժվում կորոնավիրուսից։ Ընդհանուր առմամբ մինչ օրս արված թեստերի 10%-ն է հաստատել կորոնավիրուսը։ Կորոնավիրուսային վարակի հետևանքով 48-ամյակին է մահացել, սա վարակի բռնկման պահից մահվան 43-րդ դեպքն է։ Պացիենտը եղել է 48 տարեկան, կին և ունեցել է ուղեկցող քրոնիկական հիվանդություն։ Ինչպես նաև նախորդ օրը արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտին մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը արդեն 10-ն է։ Վերջին մեկ օրում վարակակիրների թիվն ավելացել է 145-ով։ Առողջապահության նախարարության մամլոխոսնակ Ալինա Նիկողոսյանի տեղեկացմամբ սովորաբար օրական մոտ 1000 թեստավորում էր անցկացվում, այժմ իրականացվել է 1188 հետազոտություն։ Եթե ընդհանուր առմամբ ասենք, ապա ունեցել ենք ընդհանուր 3029 դեպք, որոնցից 1218-ը առողջացած են։ Հիվանդանոցներից դուրս է գրվել 33 քաղաքացի։ Առայժմ մեկ օրում ապաքինվածների թիվը 4 անգամ պակաս է հաստատված նոր դեպքերի թվից։ Այս պահին կորոնավիրուսային հիվանդությամբ 1758 հոգի է փաստացի բուժում ստանում, այնինչ հայաստանյան բուժ հաստատություններում վարակակիրների համար 1550 մահճակալ է առանձնացված։ Առողջապահության նախարարության մամլոխոսնակի պարզաբանմամբ տեղերի խնդիր առայժմ չկա, քանի որ վարակակիրների մի մասը հյուրանոցներում է։ Շատ թեթև դեպքերը հյուրանոցներում են արդեն բուժվում, խոսքը բացարձակ սիմպտոմներ չունեցող մարդկանց է վերաբերում։ Այսինքն բոլոր մահճակալները զբաղված չեն հիվանդանոցային տեղերը։ Պետք է փորձում ենք կոմպենսացնել։ Երկրում կարանտինային սահմանափակումներ են միայն Գեղարքունիքի մարզի 2 Վարդենիս և Դդմաշեն համայնքներում։ Այստեղ ելումուտ միայն խիստ անհրաժեշտության դեպքում է հնարավոր։ Մայիսյան տոների արթիվ քաղաքացիների մասնակցությամբ միջոցառումներ չեն լինելու, միայն պաշտոնական արարողակարգային այցեր են նախատեսված։ Հաղթանակ զբոսայգին Կոմիտասի Պանթեոնը փակ է այցելուների համար, իսկ Եռաբլուր զինվորական Պանթեոն Պարետատունը հորդորում է այսօր այցելել փոքր խմբերով։ Փոխոստիկանապետ Հայկ Մհրյանը քաղաքացիներին հիշեցնում է արտակարգ դրության պայմանները խախտելու դեպքում իրավական հետևանքների մասին։ Այդ կանոնները խախտելու դեպքում կենթարկվեն տուգանքի նվազագույն աշխատավարձի 100-ապատիկից 250-ապատիկի չափով։ Ինչպես նաև կխնդրեմ, որպեսզի ենթարկվեն ոստիկանության օրինական պահանջներին և այդ պահանջները չկատարելու պարագայում ենթարկվեն տուգանքի նվազագույն աշխատավարձի 50-ապատիկի սահմաններում։ Ոստիկանությունը այս օրերին կլինի աչալուրջ, կպահպանի հասարակական կարգը և հույսով եմ մենք ծառայությունը իրականացնենք, ինչպես որ ամսի 24-ին Եղեռնի հիշատակի օրը իրականացրեցինք։ Աշխարում կորոնավիրուսի ավելի քան 2.3 միլիոն ակտիվ դեպք կա, ամենաշատ մահվան դեպքերը 76,000-ից ավելի գրանցվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հիվանդության ամենասրընթաց աճը Ռուսաստանում է միայն մեկ օրվա ընթացքում, այստեղ 10,000-ից ավելի նոր դեպքեր են հայտնաբերվել։ Նախագահ Դոնալդ Թրամփը և փոխնախագահ Մայք Փենսը կորոնավիրուսի ստուգման են ենթարկվել, այն բանից հետո, երբ հայտնի է դարձել, որ Սպիտակ տանն աշխատող սպասավորներից մեկը վարակվել է, նախագահի և փոխնախագահի ստուգումների արդյունքները բացասական են։ Շատ քիչ եմ շփվել այդ պարոնի հետ, գիտեմ նրան, շատ լավանձ է, Մայքն էլ է նրա հետ քիչ շփվել, երկուսիս արդյունքն էլ նեգատիվ է, ասել է նախագահը։ Սպիտակ տունը հայտնել է, որ վարակվածը ԱՄՆ զինված ուժերից է, ծառայում է նախագահական համալիրի տարածքում, նրա առողջական վիճակը որևէ մտահոգություն չի հարուցում։ Միացյալ Նահանգներում COVID-19 հիվանդության դեպքերի թիվը մոտեցել է 1,255,000-ի, վարակից մահացել է ավելի քան 75,500 մարդ։ Այդ տվյալները փոխանցել է Ջոն Հոփքինսի համալսարանը։ Մինչդեռ ԱՄՆ զբաղվածության վարչության տվյալներով համավարակից բխող հանգամանքների հետևանքով անցած շաբաթվա ընթացքում աշխատանքից զրկվել է 3,169,000 մարդ, փաստորեն 7 շաբաթ շարունակ Միացյալ Նահանգներում շաբաթական ավելի քան 3 միլիոն մարդ է դառնում գործազուրկ։ Ընդհանուր հաշվով կորոնավիրուսի կապակցությամբ աշխատանք է կորցրել 33,5 միլիոն ամերիկացի։ Կորոնավիրուսի ծագման երկիր համարվող Չինաստանում 3 գրանցվել է ախտահարման 1 տեղական դեպք։ Վերջին շրջանում Չինաստանում վիրուսը հայտնաբերել են հիմնականում արտասահմանից վերադարձածների մոտ։
Տեղական փոխանցման այդ դեպքը գրանցվել է հյուսիսարևելյան Չինաստանում Ժիլինի նահանգում։ Ընդհանուր հաշվով Չինաստանում գրանցվել է COVID-19 հիվանդության 82886 դեպք, մահացել է 4633 մարդ։ Ռուսաստանցի զինվորական բժիշկները ավարտել են առաքելությունն Իտալիայում։ Ռուսաստանը մարդասիրական օգնություն է տրամադրել Իտալիային, որը կորոնավիրուսից առավել տուժած երկրներից մեկն է Եվրոպայում։ Նախագահ Վլադիմիր Պուտինի և վարչապետ Ջուզեպե Կոնտեի միջև հեռախոսազրույցից հետո մարտի վերջին Ռուսաստանի բանակի վարակաբան բժիշկների, բուժքույրերի և ախտահանողների թիմերը անհրաժեշտ սարքավորումներով բեռնված օդանավով մեկնել են Իտալիա, որտեղ ախտահանել են մի շարք ծերանոցներ, այլ հիմնադրամներ և բուժօգնություն են տրամադրել բնակիչներին։ Դուք պետք է հպարտ լինեք այն ժամանակ, երբ Եվրոպան, ամբողջ աշխարհը ենթարկվեց COVID-19-ի հարվածին, դուք մեզ օգնության ձեռք մեկնեցիք։ Համոզված եմ, ռուս ժողովուրդը պետք է հպարտանա ձեր աշխատանքով, ասել է Իտալիայի բանակի գեներալ Ջուզեպե Նիկոլա Տոտան։ Այսօր ռուսաստանցիները պատրաստվում են տուն վերադառնալ։ Իտալիայում վարակը բռնկվել է փետրվարի 21-ին, մահացել է շուրջ 30,000 մարդ։ Վերադառնանք Հայաստան։ ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի որդին չնայած ստորագրություն էր տվել չհեռանալու մասին, սակայն խուսափել է արդարադատությունից, այսպիսով համալրելով փախուստի դիմաց մոտ 1 տասնյակ նախկին պաշտոնյաների շարքը։ Իրավապաշտպանները զարմացած չեն, ասում են, կանխատեսում էին նման զարգացումներ, եթե իրավապահ համակարգում լուրջ բարեփոխումներ չլինեն, ապա արդարադատությունից խուսափողների թիվը կաճի։ Հայաստանի իրավապահները որոնում են տարբեր հանցանքներում մեղադրվող նախկին իշխանության արդեն ավելի քան 10 ներկայացուցիչի, ընդ որում նրանց կեսը գտնվում է Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանում։ Իրավապահների հայտարարած վերջին հետախուզումը պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ կալանքի տակ գտնվող Գագիկ Խաչատրյանի գործարար որդու նկատմամբ է։ Նա իհարկե պետական պաշտոն չի զբաղեցրել, բայց նրան առաջադրված մեղադրանքը կապ ունի նախկին Բարսասիջան պաշտոնյա հոր գործունեության հետ։ Խաչատրյանին հայտնաբերելու օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են, ազատությանը փոխանցեցին ոստիկանությունից։ Անցած շաբաթ դատարանը որոշում կայացրեց կալանավորել առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման և կաշառք ստանալու օժանդակելու համար մեղադրված Խաչատրյանին։ Մինչ կալանքի որոշումը նա ստորագրություն էր տվել երկրից չհեռանալու մասին, սակայն պարզվեց Խաչատրյանն անհետացել է։ Փոխարենը նա հայտարարություն տարածեց, անօրինական որակելով կատարվածը և պնդելով. Նպատակահարմար չեմ գտնում ներգրավվել այդ պրոցեսներին ու կալանավորի կարգավիճակ ձեռք բերել, ինքս էլ նպաստելով այդ անօրինականությունների զարգացմանը։ Նրա փաստաբան Ամրան Մակինյանն ազատությանը փոխանցեց միայն, Գուրգեն Խաչատրյանը կվերադառնա այն ժամանակ, երբ քրեական գործը կվերադառնա քրեա դատավարական ու օրինականության դաշտ։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանը պատահական չի համարում քրեական գործերով անցնողների փախուստը։ Իհարկե, ամենածիծաղելի նա էր, որ փակ պայմաններում, երբ ամբողջ աշխարհի սահմանները փակ են, Հայաստանից հնարավոր է, որ ինչ-որ մարդ անհայտանա, դա իհարկե արդեն աբսուրդի ժանրից է։ Բոլորովին զարմացած չեմ եւ պնդում եմ, որ եթե իսկապես չլինեն փոփոխություններ, մենք ունենալու ենք նոր փախուստի ճակերտավոր փախուստի դիմացներ, նոր չբացահայտված գործեր, այնպես որ սա այն է, ինչը մենք կանխատեսում ենք 2 տարի առաջ եւ շարունակում ենք պնդել այսօր 2 տարի անց։ Իրավապաշտպանների համար ամենևին էլ տարօրինակ չէ, որ Ռուսաստանը տեղ է տալիս Հայաստանի նախկին իշխանության ներկայացուցիչ մեղադրյալներին։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանը, որ հեղափոխությունից հետո հայտարարում էր, նոր իշխանությունները պետք է քաղաքական գնահատական տան իրավապահ համակարգին եւ ազատվեն նրանցից, միջդեռ դրա փոխարեն օրինակ նախկիներից շատերի նշանակեցին նոր պաշտոններում։ Այս իսնել բերեց նման իրավիճակի պնդում է։ Մի խոսքով բազմաթիվ այլ գործող անձին ովքե պետք է պատասխանության ենթարկեն, որպեսզի ոստիկանության աշխատակիցը, նույնքան նիչը, նույն դատախազը, նույն դատավորները հասկանային, թե որ գործողությունն է դատապարտելի, որ գործողությունն ընդունելի չէ, որը ընդունելի։ Երբ չկան պատասխանության ենթարկվածներ, երբ չկան գնահատականներ, եւ գնահատականները բանավոր էպես հնչում են, բայց դրանք չեն ձևակերպվում, վերջնական մեկ միասնական փաստաթղթում չեն երևում, սա կբերում է նրան, որ մարդիկ ուղղակի չեն հասկանում, թե իրենցից ինչ ակնկալվում, առաջինը, եւ երկրորդը շատ հստակ մեսիջ են ստանում, որ նախկինում կատարածների համար որևէ մեկը պատասխանության չի ենթարկվում, հետեւաբար կարելի է շարունակել նույն մարքագիծը,
Գլխավոր դատախազությունից ազատությանը փոխանցեցին, հետախուզվողների արտահանձնման վերաբերյալ գործընթացները շարունակվում են։ Դեռ մարտի 20-ին հայտնի դարձավ, որ Ռուսաստանի գլխավոր դատախազությունը բավարարել է Հայաստանի դատախազության միջնորդությունը, քրեական հետապնդման ենթարկելու նպատակով Հայաստան արտահանձնել հետախուզվող մեղադրյալ նախկին պատգամավոր ալրաղացի Լյովիկ Մականունով հայտնի Լևոն Սարգսյանին։ Սակայն Սարգսյանին արտահանձնելու գործընթացի մասին դեռևս որևէ տեղեկություն չկա։ Հայաստանի երրորդ նախագահ Սարգսյանի եղբորորդին Նարեկ Սարգսյանը, որ Պրահայում ձերբակալվել էր, Հայաստան էր արտահանձնվել անցած դեկտեմբերին։ Իրավապահներին նա ներկայացել էր Գվատեմալայի քաղաքացի Ֆրանկլին Գոնսալեսի անունով և կեղծ անձնագրով։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցը ուշադրությունը հրավիրում այն հանգամանքի վրա, որ Չեխիայի դեպքում արտահանձնման խնդիր չեղավ, այլ հարց է Ռուսաստանի դեպքում։ Մի կողմից իրավապահ մարմինները չեն արդյունավետ գործում, բայց մյուս կողմից էլ նույն արդյունավետության պարագայում հաջողվում է Չեխիայի հանրապետությունից վերադարձնել փախուստի մեջ գտնվող անձին, իսկ Ռուսաստանի դաշնությունից հնարավոր չի լինում անձանց վերադարձնել և քննչական գործողություններ իրականացնել։ Ալրաղացի Լյովիկից բացի Ռուսաստանի դաշնությունում են գտնվում նախկին իշխանության բարձրաստիճան պաշտոնյաները։ 2008-ին Հայաստանի պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցրած Մարտի 1-ի գործով մեղադրյալ Միքայել Հարությունյանը, այս գործով ապացույցների կեղծման մեջ մեղադրվող Մարտի 1-ի քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանը, Մարտի 1-ի գործով մեղադրյալ նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը, ԴՀԿ նախկին պետ Հանրապետական նախկին պատգամավոր Միհրան Պողոսյանը։ Ռուսաստանն արդեն մերժել է հանձնել Միքայել Հարությունյանին, Վահագն Հարությունյանին և Միհրան Պողոսյանին։ Երեկի դեպքում տարբեր պատճառաբանություններ են բերվել։ Մարտի 1-ի գործով մեղադրյալ Վահագն Հարությունյանի վերաբերյալ Ռուսաստանը գրել է, որ նրան մեղսագրվող արարքի վաղեմության ժամկետն անցել է։ Միքայել Հարությունյանի դեպքում էլ Ռուսաստանի գլխավոր դատախազությունը գրում է, որ Հայաստանի գեներալ գնդապետը Ռուսաստանի քաղաքացիություն ունի, և հենց այդ պատճառով էլ ռուսաստանյան կողմը դեռ 2018-ին մերժել է նրան արտահանձնելու դիմումը։ Մյուս մեղադրյալ Միհրան Պողոսյանի դեպքում էլ Հայաստանի ռազմավարական դաշնակիցը ՎԿ կոչել է Միսկի կոնվենցիան։ Ըստ այդմ իրավական օգնություն ցույց տալու խնդրանքը կարող է մերժվել, եթե նման օգնության ցուցաբերումը կարող է վնաս պատճառել հարցվող պայմանավորվող կողմի ինքնիշխանությանը կամ անվտանգությանը կամ հակասում է նրա օրենսդրությանը։ Ռուսաստանը, սակայն, չի պատճառաբանել, թե քրեական հետապնդման ենթարկվող Հայաստանի քաղաքացուն սեփական երկիր արտահանձնելը ինչպես կարող է վնաս պատճառել Ռուսաստանի ինքնիշխանությանը։ Ինչ վերաբերում է նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանին, ապա դեռ ամիսներ առաջ նա դասավանդում էր Ռուսաստանի գլխավոր դատախազության համալսարանում, և ըստ ընթացակարգի նրա արտահանձնման գործընթացը պետք է քննարկի հենց այդ մարմինը։ Նրա արտահանձնման գործընթացի մասին պաշտոնական տեղեկատվություն չի հրապարակվել։ Մինչ օրս Հայաստան չի վերադարձել նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի մտերիմ գործարար Սամվել Մարիապետյանը, նախկին նախագահ Սերժ Սարգսյանի եղբայր Լևոն Սարգսյանը, ոչինչ հայտնի չէ բնապահպանության նախկին նախարար Հանրապետական Արամ Հարությունյանի գտնվելու վայրի մասին, անհայտ է նաև նախկին դատավոր Սամվել Ուզունյանի գտնվելու վայրը։ Մայիսի 10-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատը պետք է քննի ամնազգային հետախուզության տնօրենի գրասենյակի գլխավոր խորհրդարանի պաշտոնում Պատրիկ Հովակիմյանի հաստատման հարցը։ ԱՄՆ գլխավոր դատախազի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը զբաղեցնող և հայ համայնքում ակտիվ դերակատարություն ունեցող Հովակիմյանի թեկնածությունը առաջարկել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայ ազգի Պատրիկ Հովակիմյանին առաջադրել է ԱՄՆ ազգային հետախուզության տնօրենի գրասենյակի գլխավոր խորհրդական։ Միացյալ Նահանգների ազգային հետախուզության տնօրենի պաշտոնն ու գրասենյակը ստեղծվեցին 2004 թվականին Ջորջ Բուշ կրտսերի նախագահության օրոք։ Տնօրենը ըստ էության համակարգում է ամերիկյան հետախուզական և հակահետախուզական 16 գործակալությունների աշխատանքը և համարվում է դրանց ղեկավարը։ Այդ գործակալությունների թվին են դասվում կենտրոնական հետախուզական գործակալությունը CIA և Պաշտպանության նախարարության հետախուզական գործակալությունը DIA։ ԱՄՆ-ազգային հետախուզական տնօրենի գրասենյակի գլխավոր խորհրդականի պաշտոնում Պատրիկ Հովակիմյանի նշանակումը դեռ պետք է հաստատվի Միացյալ Նահանգների Սենատի կողմից։ Գլխավոր խորհրդականի խնդիրը իրավական հարցերով խորհրդատվության տրամադրումն է ազգային հետախուզության տնօրենի գրասենյակին, վստահ լինելու, որ գրասենյակի ենթակայության ներքո գործող պաշտոնյաների աշխատանքը համահունչ է ամերիկյան օրենքների։ ԱՄՆ Սպիտակ տան պաշտոնական կայքեջի համաձայն Պատրիկ Հովակիմյանը ներկայում Միացյալ Նահանգների գլխավոր դատախազի տեղակալ Ջեֆրի Ռոզենի աշխատակազմի ղեկավարն է ու օգնականը։ Ամերիկայի հայկական համագումարի օգաբարձությունների խորհրդի համանախագահ Էնթոնի Բարսամյանն ազատության այդ զրույցում արեստավարժ ու իր գործին նվիրյալ բնութագրեց Հովակիմյանին։ Patrick Hovakimian has been working for DOJ Department of Justice and has been working his way up. He's a young rising star in the Department of Justice.
Պատրիկ Հովակիմյանը աշխատում է ամենաարդարադատության նախարարությունում։ Կարելի է ասել, այդ նախարարությունում երիտասարդ ծագող աստղ է։ Շատ ակտիվ է ԱՄՆ հայկական համայնքում։ Անցած տարի Հովակիմյանը մասնակցում էր Armenian Bar Association-ի ԱՄՆ-ում գործող հայ փաստաբանների ասոցիացիայի ճաշկերույթին։ ԱՄՆ գլխավոր դատախազի նախկին տեղակալ Ռոդ Ռոզենստեյնի պատվին, ով եղել է Հովակիմյանի ղեկավարը և որի կինը հայուի է։ Գիտեմ, որ Պատրիկ Հովակիմյանը արեստավարժ է, նա ԱՄՆ քաղաքացի է, իր աշխատանքն է կատարում։ Մայիսի 10-ին է նշանակված Սենատում նրա հաստատումը և ԱՄՆ հայկական համայնքը ուշադիր հետևելու է հաստատման գործընթացին։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, թարմ նորություններով կհանդիպենք ժամը 18-ին։